Արդեն մի քանի օր է, ինչ ամբողջ համացանցը ողողված է սիրված հաղորդավարուհի Արմինե Ջաղարյանի լուսանկարներով եւ նրա մասնակցությամբ հաղորդումներով։ Արմինեն ամուսնացած էր սցենարիստ պրոդյուսեր Վահե Խաչատրյանի հետ։ Զույգին նայելիս ակնհայտ երևում էր, որ իրենց մեջ կար մեծ սեր։ Վահեն նույնիսկ հաղորդումների ժամանակ պահը բաց չէր թողնում սիրելիին շնորհակալություն հայտնելու եւ կրկին անգամ սեր խոստովանելու համար։ Հաղորդումներից մեկի ժամանակ Վահեն սիրով ու ջերմությամբ է խոսում նաև կնոջ ընտանիքի մասին։ Ինչպես ինքն է նշում, Արմինեն ունի ֆենոմենալ ծնողներ։ Վերջինիս մայրիկը ռուսերեն լեզվի մասնագետ է, իսկ հայրիկը հայոց լեզվի։ Վահեն նույն հաղորդման ընթացքում կնոջ ծնողներից էլ է շնորհակալություն հայտնում, որ Արմինեի պես աղջիկ ունեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։